Ժողովուրդ ջան, վստահ եմ, որ հետաքրքրված եք, հենց նոր եկանք մենք Արտաշատի ոստիկանության բաժին, ուր նաև կարծում եմ բերման են ենթարկել այդ թռչող խամերի ծնողներին, ովքեր որ եկել են սադրելու նպատակով, հաղորդում ենք ներկայացրել, էդ էլ ասեմ, որ նենց չի, որ մենք եկել ենք հաղորդում ներկայացնելու համար, եկել ենք դատական նիստի, ուղղակի այն որ ասում է зло должно быть наказано, այդ քրեական ենթամշակույթ են, սուտի հարողներն էլ իրանց տեղերում են, որ գալիս են դատական նիստերին ու կանանց սկսում են անպատվել, կեղտոտ խոսքեր ասել, սրանք խուլիգանություն են կատարել, այսինքն հասարակական կարգն են խանգարել, խմբակային ինքը իր տիկինը, եւ եկել էին այդ մարզպետի կողմից, երևի բան, մարզպետի աղավնու իրավահաջորդներն են իրանք ինքն ու կնիկը, տենց եկել էին, նեղվել էին, որ կատուն աղավնի ա կերել։ Բացի դրանից փորձեցին ստորացնել, նվաստացնել, իրանց թվում է, թե իրանք իրանց հողի վրա տենց պրիմիտիվ մտածելակերպ կա, որ մենք եկել ենք, բայց իրանք նմանատիպ մարդիկ ընդհանրապես հողի վրա երևի թե տեղ չունեն, մինչև չվերադաստիարակվեն։ Հաղորդում ենք էլ գոհարակվել է Ահազանգ ոստիկանություն։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ և ուզում եմ, որ տիկին նախարարն էլ լսի, մենք շնորհակալություն ենք հայտնում բաժնի ոստիկաններին, որոնք իրականում շատ արհեստավարժ, շատ պրոֆեսիոնալ իրենց պահեցին, շատ արագ արձագանքեցին միանգամից և հաղորդում ներկայացրեցին հանցագործության մասին, սա կտրոնն է, բնականաբար հաղորդման տակ բոլորի ստորագրելու անհրաժեշտություն չկա, վստահ եմ, որ քրեական վարքի բնական բռնում, որտեղ դեպքը եղել է, ու սրանք միանգամ էլ էին եկել այդ թզբեխամոլ ամուսինն ու կինը, սիստեմատիկ իրանք գալիս են, որ պրովոկացիա անեն, բայց որևէ մեկը իրավունք չունի խանգարի մեզ, որովհետև մենք խաղաղ մեր ակցիայի իրավունք ենք իրացրել, առավել ևս այդ սև խաչը դոշի տղամարդը հանկարծ բարոյականության է կպնի այս խմբի հավաքված կանանց։ Ես կարծում եմ, որ իր բարոյականության տեղը իրան պետք է ցույց տան քրեակատարողական հիմնարկում իր խցակիցները, ինչպես նաև իր տղայի խցակիցները, հիմիկվանից կարող են իր տղային ասել, դաստիարակել քրեակատարողական հիմնարկում, որ իր մաման ու պապան հանկարծ չփորձեն այլ մայրերի, տղամարդկանց, ընդհանրապես որևէ մեկին վիրավորել։ Նորից էլ շնորհակալություն եմ հայտնում ու մի բան էլ ասեմ, շատ ի զարմանս ինձ, մենք բոլորս Վեդի ոստիկանությունից էլ ենք գոհ եղել, Արտաշատի բաժնից էլ։ Փաստորեն այստեղ ոստիկանությունը աշխատում է, մինչդեռ դատախազությունը, ասենք դատախազին բան ենք հարցրել, դե քննչականը փակ էր էլի, այն սև լենտը պիտի թողենք։ Դատախազին բան ենք հարցրել, ինքը իր շվատից վախեցած թողեց փախավ։ Դիմում գրեք, դիմում գրեք, պատասխանեմ։ Ես կարող եմ, ասում եմ, մի դիմում է դու գրի։ Հիմա կարող է դու գիտես, բա տես դիմումով է։ Հարց ենք տալիս, թե ինչ է կատարվում, ու փաստորեն, երբ որ մարդ ինքը իրանից տենց ուժ տեղած ու վախեցած է պատասխանում, հետո բան ենք հարցնում։ Ոստիկանությանը բարի ծառայություն եմ մաղթում, Տիկին Սարգսյանին էլ ասեմ, որ այս բաժնի ոստիկանությունը, ինչպես նաև Վեդի ոստիկանությունը, իրանք բարձունքի վրա են գտնվել, Տիկին Վարդապետյան, ի տարբերություն Արտաշատի դատախազության։ Ինչի համար շնորհակալ եմ։ Ինչի համար շնորհակալ ենք հայտնում, շնորհակալություն ենք հայտնում։ Բոլորս։ Ելեն։